Հայաստանում Իրանի Թումանյանի թանգարանում հոկտեմբերի 29-ին կբացվի հայկական ճարտարապետությունն Իրանում ցուցահանդեսը, որը նախաձեռնել է Հայաստանում Իրանի դեսպանությունը։ Հուշարձանագետ Սամվել Կարապետյանի խոսքով մեր երկրի հարևանների կողմից երբեք չի եղել դեպք, որ ոչ միայն պահպանեն ու նորոգեն հայկական հուշարձանները, այլև դրանք որպես հայկական ներկայացնեն։ Ներկայացվելու է Իրանի տարածքն ընդգրկող հայկական մշակույթը, առավել մանրամասը Նոր Ջուղայի եւ Հարակից տարածքների մշակույթը։ Հայաստանում Իրանի դեսպանատան մշակույթի կենտրոնի տնօրեն Մեջիթ Մեշքին նշել է, որ այս ցուցահանդեսը յուրօրինակ է եւ քաղաքակրթության եւ մշակույթի եւ ճարտարապետության առումով։ Ըստ նրա ցուցահանդեսի գաղափարը ծնվել էր վաղուց եւ նպատակ ուներ այն շարունակական դարձնել։ Իդեպ այս տարի Իրանը հայկական ճարտարապետական կոթողները ներկայացրել է ՅՈՒՆԵՍԿՕ-ին ոչ նյութական մշակութային ժառանգության պաշտպանության ցանկում ընդգրկելու համար։ Իրանի իսլամական հանրապետությունը այն վերաբերմունքը, որ ունի հայ մշակույթի դարերից ժառանգված մեր մշակույթի հուշարձանների նկատմամբ, ուղղակի օրինակելի է, կարող եմ ասեմ։ Մենք անձամբ ես ուղղակի իմ օգտվելով առիթից երախտագիտությունս եմ հայտնում իդեմս պարոն Մեշկի Իրանի պետությանը։ Հայկական ճարտարապետության նկատմամբ մեր ուշադրությունը պայմանավորված է նրանով, որ Իրանի ժողովրդի համար հայերը հյուր չեն, երկրորդ կարգի քաղաքացի չեն, նրանք իրանցի են և պետք է հարգվի նրանց արժեքները։ Ինչպես կարող ենք չհարգել հայերի հարուստ ճառանգությունը, երբ նրանք մեծ ներդրում են ունեցել և շարունակում են ունենալ Իրանի մշակութային զարգացման գործում։